Սրտի բնածին արատոնենալու մասին 32 ամյակին է իմացել է միայն երկրորդ հղիության ժամանակ։ Նայիրի բժշկական կենտրոնում հերթական սքրինինգային հետազոտության ընթացքում նա անցել է էլեկտրասրտագրություն և կատարվել է սրտաբանի խորհրդատվություն։ Հմուտ մասնագետ Տիգրան Խաչատրյանի ուշադրությունը գրավել է թեթև շեղումը, որը շատ դեպքերում կարելի է շփոթել նորմայի տարբերակի հետ։ Էլեկտրասրտագրության արդյունքում հայտնաբերվել է ՍԳ փոփոխություն, որը երբեմն կարող է ընդունվել որպես նորմայի տարբերակ, քանի որ նմանատիպ փոփոխություններ նաև հանդիպում են նորմայում, սակայն հատկանշական այն է, որ այդ փոփոխությունների արանքում առկա նուրբ տարբերությունն է, որ հուշեց մեզ, որ կարող է այստեղ լինել ոչ թե նորմայի տարբերակ, այլ հիմքում ընկած լինել որևէ սրտային արատ, ի նկատի ունեմ բնածին արատ։ Բժիշկը նշանակել է էխոսրտագրություն, որի արդյունքում կասկածը հաստատվել է։ Կնոջ մոտ ախտորոշվել է սրտի բնածին արատ միջնախասրտային միջնապատի դեֆեկտ։ Այժմ կինը գտնվում է բժիշկների խիստ հսկողության ներքո, քանի որ այս արատի միակ բուժումը վիրահատական է, որը սակայն ցուցված չէ հղիության ընթացքում։ Միևնույն ժամանակ միջնախասրտային միջնապատի դեֆեկտը կարող է վտանգավոր բարդություններ առաջացնել։ Տվյալ պարագայում մեր ձեռքերը փոքրիկ կապված է, քանի որ չեն կարող որևէ կտրուկ ռադիկալ միջամտությունների դիմել, քննարկել վիրահատության հարցը, և տվյալ պարագայում պետք է փորձենք կանխարգելել բարդությունները, և կինը վերցվել է հսկողության տակ, տրվել համապատասխան խորհուրդներ կանխարգելելու հնարավոր բարդությունները։ Բժիշկը բացատրում է, միջնախասրտային միջնապատի դեֆեկտը միջնապատի ամբողջականության խախտումն է, որի պատճառով աջ և ձախ նախասրտերի արյունները խառնվում են իրար, որի հետևանքով կարող է լայնանալ սրտի աջ նախասիրտը, ապա ուժ դեպքերում նաև աջ փորոքը և թոքային զարկերակում, այսինքն դեպի թոքեր գնացող զարկերակում ճնշումը բարձանում է։ Դա բերում է սրտային անբավարարության և որոշակի բարդությունների, որոնցից ամենահաճախ հանդիպողը թրոմբոէմբոլիաներն են։ Իսկ հղիության ընթացքում առանց այդ էլ շատ մեծ է թրոմբի առաջացման հավանականությունը։ Եվ ահա այս պարագայում երկու ռիսկերը գումարվելով իրար, մենք կարող ենք ունենալ ոչ միայն թոքային զարկերակի թրոմբոէմբոլիա, այլ նաև ինսուլտի առաջացում, քանի որ առաջացած թրոմբ կարող է այդ դեֆեկտի միջոցով անցնել միուս շրջանառություն, սրտի ձախ շրջանառություն և մեջ շրջանառություն, որտեղից էլ բարձրանալ դեպի գլուխ և մնացած բոլոր օրգանները առաջացնել ամենավատ ելքը։ Բարեհաջող ծննդաբերությունից հետո բժիշկները կքննարկեն կնոջ մոտ սրտի արատը վիրահատական ճանապարհով շտկելու հարցը, իսկ մինչ այդ բուժարուն կգտնվի բժիշկների հսկողության ներքո, որպեսզի իրականացվեն կանխարգելիչ բոլոր հնարավոր միջոցառումները բարդություններից խուսափելու համար։ Սրտաբան Տիգրան Խաչատրյանը նկատում է, հատկապես հղի կանանց սքրինինգային հետազոտության ընթացքում կարևոր է ուշադրություն դարձնել ցանկացած մանրուքի։